Ուշադրություն, բարև ձեզ, սիրելի ֆուտբոլասերներ, Vivaro Arena-ի եթերում մեկնարկում է Վիբեթ Հայաստանի Պրեմիեր լիգայի 33-րդ տուրի։ Այդ շանսերը կարելի ասել միայն մաթեմատիկական են, այս բոլոր հանդիպումները հետևենք այստեղ։ Մայրովիչը ընդունում է գնդակը, շրջվում, հարվածը բար։ Ուգանան հրապարակ, հիմա Եվգենի Կոբզարն է ձախ եզրով առաջ շարժվում, նրան դիմավորել է Մարատը փող։ Այստեղ իհարկե նորավանքը այս պահին ընդամենը 7-րդ հորիզոնականում է եւ մրցաշարային որևէ կատմամբ Վիբեթ Հայաստանի Պրեմիեր լիգայում մինչ այդ միայն գավաթային մրցաշարերում էր հաջողվում հաղթել իր կյանքում։ Տեսնենք ինչպես կդասավորվի ամեն ինչ։ Հիմա անկյունային, հիմա Տենտոն Յենեն ստանում է գնդակը, չկա խաղից դուրս վիճակ, փոխանցում, արված եւ հաշիվը բացված է, մրցավարը ցույց է տալիս կենտրոն, իսկ Կարեն Ալբանդյանը տոնում է խփած գնդակը։ Ակտիվությունը չենք տեսնում, այս ֆուտբոլիստը սովորաբար շատ ակտիվ է իր եզրով եւ այստեղ էլ խառը իրավիճակ է, տեսնում ենք, որ անընդհատ այս գնդակի զախ հայեւ Գոմեշը միացավ գրոհին, լավ փոխանցում, բայց դժվար է սպատառուին, կա տարածություն, բայց այստեղ է նաեւ Մորո Արատով սխալվում է եւ Վարդան Շահատունին է վրա հասնում փրկելու իրավիճակը արտականությունները։ Հիմա ստանդարտ իրացնում է նորավանքը, վտանգավոր է եւ 2-0։ 2-0, սա արդեն լուրջ առավելություն է, Թիմուր Ռուդոսելսկին է դառնում գոլի հեղինակ, գալի առավելություն ունի հաշվի մեջ։ Նոայի պատասխանը այստեղ տեղեկացության մեջ, եւս մեկ հնարավորություն, Շուայբուն ստանում է գնդակը, սպասում խաղանկերներին, շրջվում, հարվածում եւ կրկին դեպի պաշտպանների թիկունք, այսօր նորից ընդունում է գնդակ Կոբզարը ձախ եզրում, փոխանցում, Տուգանա հրապարակ, երրորդն է հայտնվում դարպասում եւ Իբրահիմ Շուայբու ու նորից ինչպիսի անգործություն ուղակի Նոայի պաշտպանությունում եւ հույս, որ դրանով հնարավոր է բեկել հանդիպումը, բայց հիմա կարող է արդեն 4-րդը հայտնվել, Տարուն է փոխանցում, Տուգանային հրապարակ, Մայրովիչ կարող է նաեւ հարվածել այստեղից, շատ երկար դասավորեց ամեն ինչ այս հարվածի համար եւ հենց այս հարվածն էլ օգուտ է բերում նրան։ Մայրովիչը կարողանում է 1 գոլ հետ բերել Նոային եւ 3-1 իրականում հետևենք, տեսնենք ինչ տեղի ունեցավ, Մայրովիչ ընդունեց եւ ապացուցեց, որ շտապելու կարիք չկա, պետք է հանգիստ գործել։ Այստեղ եւս չեղավ պաշտպանների կողմից պատշաճ արձագանք, շատ երկար թույլ տվեցին այս ֆուտբոլիստին դիրքի փոփոխությունը եւ նույն դիրքում խաղա Արման Մկրտչյանը, հիմա Նոան է գրոհում եւ գնդակը դարպասում է Մաքսիմ Մայրովիչ, սուր անկյունից կարողացավ կախել գնդակը դարպասը եւ անհավանական գոլերի շեքերտը շարունակվում է Արմավիրում։ Կտեսնենք հիմա կրկնապատկերը, կարծես դրվագը ավարտվել էր, այստեղ կարող էր միայն գնդակը պահել խաղի մեջ, բայց ինչպես կախեց այն հեռավոր անկյունը, շքեղ գոլ էր իրոք։ Այս դիրքից ավելի լավ կտեսնենք, ավելի լավ կգնահատենք անկյունը, այո, կարծես ընդամենը 1 մետր էր մնացել մինչև դիմային գիծը եւ ինչպես կարողացավ այստեղ իրացնել, Ավաքյան փոխանցում, Սասրից էր փոխանցումը եւ վտանգավոր է այստեղ, շատ գոլ էր Մորո Արարատ, փոխանցում, Տուգանա հրապարակ, դեռ վտանգավոր է, ինչ էր այստեղ, նոր կատարված է փոխանցումը, բայց այն ավելի շատ հարվածի էր նման եւ շատ այստեղ Ուանչա Երվից արված, Մայրովիչ աչ եզրում, փոխանցում եւ Ուանչան այստեղ հարվածի պահը գտավ, հիմա արդեն հակառակ եզրով է շարունակում Նոայի գրոհը, կրկին փոխանցում, Տուգանա հրապարակ եւ սպատառուն արվածեցին, այս անգամ երբ արդեն Եվգենի Կոբզարը եկել է խաղադաշտը, Տենտոն Յենեն է իրացնում, փոխանցում, արվացի փորձեր, սա գրոհ դեռ չի ավարտվել, եւս մեկ փոխանցում եւ գնդակը հայտնվում է դարպասում, Գեղամ Հարությունյան, ով քիչ առաջ մտավ խաղադաշտ, հավասարեցնում է հաշիվը, հա, եւ 3-3 գոլի տարբերություն կարողանում է վերադարձնել Նոան։ Ահա Ուանչայի միացած անկյունայինից հետո այստեղ մարմնի որ մասով հարվածեց Գեղամ Հարությունյանը, փորձեն կրկնապատկերում գլուխ անել,
Եվ ինչպես կարելի է Գեգամ Հարությունյանին միայնակ թողել անկյունային իրացման ժամանակ, այստեղ փաստորեն տենտոն ԵՆ-ի հսկողությունից փախչեց Գեգամ Հարությունյանը եւ հավասարեցրեց նշել, ամեն դեպքում այս պահին դաշտի տերերի ցանկությունը ավելի մեծ է, հարվածը հետևում, փակեցին այդ հարվածը, բայց գրոհը դեռ չի ավարտվել, Ադամյանը հարվածեց, Աշոտ Ադամյանն է իրացնում, փոխանցում, հեռացված է գնդակը եւ այստեղ ընթարում իհարկե շատ տեղ պահվածք էր, ումից սկսվեց ամեն ինչ, դա էլ փորձենք հասկանալ, նախ Ռուդոսելսկին ինչ-որ բանից դժգոհ էր եւ եկավ հարվածեց Նոայի ֆուտբոլիստի ոտքին, ակն այդ կերպով հարվածեց եւ Սանա Գոմեշը նույնպես տանում է դեղի քարտ, հավանաբար մինչ այդ ինչ-որ բան եղավ Սանա Գոմեշի կողմից, որը մեր ուշադրությունից դուրս մնաց,